Սա Գյումրին է։ Գյումրին գտնվում է Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի կենտրոնում, կամ ավելի կոնկրետ աշխարհի կենտրոնում։ Գյումրու մտորումների թատրոնը 6-րդ թատերաշրջանը մեկնարկում է կոկտեյլ Գյումրի ներկայացման առաջնախաղով։ Հումորային սյուժեի առանցքում քաղաքն ու քաղաքի մարդիկ են, կոլորիտային նիստ ու կացով, պարզ ու առատաձեռն։ Այցեքարտը Գյումրու համար, թե ինչու պետք է սիրել Գյումրուն ու գյումրեցու բնավորություն ունեցող տեսակը բացահայտող ներկայացում է նաև։ Գյումրեցի հեղինակ Լուսինե Աղաջանյանի պատումները պիեսի վերածելու գաղափարը Հայաստանի վաստակավոր արտիստ Հովհաննես Հովհաննիսյանինն է։ Կոկտեյլ Գյումրի, որովհետև մի սյուժետային գիծ չի ներկայացումը, դրամատուրգիա չկա, մենք ենք ստեղծել տեղում դրամատուրգիան, պիեսը ծնվել է թատրոնում, մեր թատրոնում է ծնվել, դերասանների օգնությամբ, իմ նախաձեռնությամբ ծնվեց պիես։ Իրադարձությունները զարգանում են Գյումրու բակերից մեկում, հերոսները թաղի կանայք են, նաև Վարսավիրը, Հրշեջը, որոշում են ինքնագործ թատերական խումբ ստեղծել և ներկայացումներ բեմադրել։ Խաղում եմ տալակ մգո, այսինքն Վարսավիր մգո, այս դեպքերը տեղ են ունենում թատրոնում, թատրոնի դերասաններից մեկն է, ով զուգահեռ նաև վարսավիրությամբ է զբաղվում, մի փոքր դանդաղ շարժվող, դանդաղ խոսացող կերպար է, որին անընդհատ հուշում են թե ռեժիսորը, թե իր գոլեգաները, դերասանները, այդպիսի զավեշտալի իրավիճակներում է հայտնվում տալակ մգոն։ Իմ հերոսու անունը Անյա է։ Անյան ռուս կնոջ կերպար է, ով խառնվածքով լեցուն է, ցույց է տալիս այդ խառնվածքը, նաև այդ ամենի մեջ լինելով մաքուր, գեղեցիկ, ցույց է տալիս սերը ինչպիսին կարող է լինել, թե սիրուց ինչ գեղեցիկ պահեր են ծնվում։ Թատրոնի պրիմադոննային և պատվավոր գյումրեցու Հարսին մարմնավորում է դերասանուհի Աստղիկ Հարությունյանը։ Պրիմադոննան է թատրոնի վեր, բոլոր պրիմադոննաները իմ կարծիքով մի քիչ այն բարձրության վրա չեն էլի, սխալ բաներ են անում, բայց անունը պրիմադոննա է։ Կերպարս նման է գյումրեցուն, այն հին խասյատով, յոլով, ғայդով, այսպես ասած, ներկայացման բառերով եմ ասում, այդպիսի գյումրեցի է ու պարծենում է իր կեսուրի դիշքով, որ ժամանակին իրոք եղել է անունով գյումրեցի, հարգված գյումրեցի, որ նրա խոսքը խոսք էր, նրա գործը գործ էր։ Գյումրվա հումորով համեմված հերոսների խաղը բացահայտում է գյումրեցու կերպարը, քաղաքի գույնը, դիմագիծն ու պատմությունը։ Մի քիչ վաղուց մոռացել են գյումրեցուն, գյումրեցու բառուբանը, խոսքը ու գյումրեցու տեսակը։ Այս ներկայացումը հատկապես Գյումրին գովաբանելու մասին է։ Գյումրին սիրենք, կրկին սիրենք, անչափ սիրենք։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։